Արցախը չենք կորցրել։ Մոսկվայից հստակ հրամանկավոր Լևոն Շիրինյանի ուշագրավել լուծությունը armblog.info.ru-ն գրում է։ ԿԺԿ առաջնորդ Լևոն Շիրինյանի բնորոշմամբ Զարթիր Լաոն ադեկվատ չի այսօրվա վիճակին։ Զարթիր Լաոյի փոխարեն պետք է սուսերով պարպարեն կամ Կոմիտաս երգեն։ Զարթիր Լաո երկողները մնացել են 90-ականների տակ։ Իշխանությանը հարց եմ տալիս. Ուր են ջրցան մեքենաները։ Շիրինյանը կարծում է, որ կուլմինացիան ավարտվեց, իշխանափոխություն եղավ նրանց երևակայության մեջ։ Արցախը չենք կորցրել, այն ստատուս քվոն, որ կա, Ռուսաստանի դաշնությունը պահելու է։ Ընդդիմությունը պետք է Պուտինից պարզաբանում պահանջի։ Քաղաքագետի խոսքով Մոսկվայից հրաման ունեն Հայաստանը պահել տևական անկայունության մեջ։ Կարմիր լաթը միջոց է հակապետական ելույթների համար։